Costanian, այսօր մի շրջանավարտ. Այո. Ընդամենը ունեիք. Աշակերտների թիվ ինչ կան է ու ինչն է էլի պատճառը, որ մի շրջանավարտ ունեք. Ծնելիություն չկա գյուղում, թե մյուս դպրոցների պես տանում են մոտակա համայնքներ երեխաներին. Հիմնականում մի շրջանավարտի պատճառը գյուղի, ես կասեի, թե սոցիալական, թե դպրոցի շենքային պայմանների, թե ճանապարհների վիճակն է։ Դրա հետևանքով շատ ծնողներ գերադասում են երեխաներին քաղաքի դպրոցներ տանել, որովհետև այնտեղ երեխայի գլխին ջուր անձրև չի կատում, մնում են հարազատների տանը, գալու գնալու ճանապարհ հարտելու խնդիր հետ կամ պաշտ չի եղել, ինչպես մանավանդ ձմռան եղանակներին գյուղի վերևի հատվածից դեպի դպրոց գալն է շատ դժվար, ճանապարհներն են համփակ, դպրոցի կրիշը կատում է, ներողություն տանիքը կատում է, մի խոսքով շատ պայմաններ կան, որի հետևանքով կամ ձգտում են գյուղից հեռանալ, որովհետև ինչպես լսեցիք հանդեսի ժամանակ ես ներկայացրեցի, դպրոցի կյանքը, դպրոցի սիրտը դպրոցն է, ներողություն համայնքի սիրտը դպրոցն է, իսկ համայնքի զարգերակը ճանապարհն է, որը պետք է բարեկարգ լինի, որպեսզի գյուղը ծաղկի, փտի, իսկ եթե համայնքը չունեցավ դպրոց, չունեցավ ճանապարհ, բնականաբար այդ համայնքը կսկսե դադարգվել ծնելիություններ, ինքնըստին կյանքը միշտ 14 աշակերտ է։ Ներկայումս 14 աշակերտ։ Իսկ հաշվարկ արել եք, որքան աշակերտներ են սովորում, ասենք Գյումրի որտեղ ապրողներ են։ Ներկայումս Գյումրում սովորում են 8-9 աշակերտ, չկան տեղեկացված եմ, եթե սխալ չեմ, տեղեկացված 8-9 աշակերտ։ Որևէ ծրագիր կա նոր շենք կառուցելու դպրոցում, կարծես դիտարկվում է նաև, չէ՞, այս շենքը։ Ներկայումս դիտարկվում է համայնքի նախկին ագումպի շենքը, որը արդեն իսկ վերանորոգված է, մնում է լուծելու, մնացած տեխնիկական հարցերը, պատկանելիությունը, թե բնական է, համայնքային պատկան է, մնում է որոշվի, թե այդ շենքում ով է տեղավորվելու, ինչ կառույցներ են տեղակայվելու, ինչ կան է տրամադրվելու դպրոցին եւ այլ նման տեխնիկական հարցերն են մնացել լուծվելու։ Այսքան հույս կա, որ ամեն դեպքում այդտեղից Քարաշեն դպրոց կլինի, դպրոց ունենա Լեռնոտի միջնակարգ դպրոցը։ Իսկ բարձրագույն ուսումնական հաստատություններ դիմում են աշակերտները։ Մեր շրջանավարտներից որ կան տեղյակ եմ, նախկին շրջանավարտներից, թե ես տնօրեն եմ 2019 թվականի նոյեմբերից, նախկին շրջանավարտներից 2-3 հոգուց տեղյակ եմ, որ բարձրագույն ուսումնականում սովորում են եւ մանկավարժականում եւ ճիշտ ասած։ Քանի է ուսուցիչ ունեք։ Ներկապահին ունենք 7 ուսուցիչ։ Կոմպլեկտավորված դասարաններ կան։ Կոմպլեկտավորված դասարաններ կան։ Դե բնական է փոքր տիպի դպրոցներին, որոնց աշակերտների քանակը չի գերազանցում, որոշակի սահմանը բնականաբար կոմպլեկտավորվում է, դե որևէ մասնագետի պակաս ներկապահին կարելի ասել չունենք, բայց շատ հնարավոր է սեպտեմբերից ունենանք նման մանգավարժի պակաս, որովհետև հավանական է մեր մաթեմատիկայի ուսուցիչը դուրս գա աշխատանքից, տեղափոխվի այլ աշխատանք։ Տեղի ուժերով եք լուծում, որ այդպես ճանապարհները վատն են, գալիս են դրսից աշխատող։ Ներկապահին դրսից աշխատողներ ունենք, ուսուցչի օգնականն է դրսից, ճիշտ է, փոխարինող է ներկապահի դրությամբ, բայց Գյումրուից է գալիս, մեր ֆիզկուլտուրայի եւ ՆԶՊ-ի ուսուցիչն են քաղաքից գալիս, օդարլեզվի ուսուցչուհին է գալիս քաղաքից, իսկ մնացածը տեղի ուժերով։ Բարձր, շատ շնորհակալ եմ։ Մենք էլ ենք